Offen nicht mehr machen. Du check ihr Leben. Hang ist das Ding. Ha, ha. Du check ihr Leben. Բարի օր բոլորիդ, հուսով եմ բոլորդ լավ եք, լավ կլինեք ինչի համար, որովհետև բոլորդ Facebook-յան հայրենասերներ եք, մի անգամ մեկը դուրս եկաք, ժողովրդին չհամախմբեցիք, որպեսզի ես չարիքից մենք պրծնենք. Երկու թեմայի շուրջ եմ ես խոսելու, ու լինելու եմ ես շատ կարճ, որովհետև ոչ հավես ունեմ, ոչ ներվեր ունեմ, ուզում եմ երկու շատ հետաքրքիր բան ասել։ Նախ, եթե հայ ժողովուրդը, եթե ժողովուրդ ասվածը դեռ մնացել է, վայրի ցեղ դե բոլորն են, վայրի ցեղի բոլորն են, հա, նմանվել, լապ լինի, օրվա լապ, կորմ, Facebook-ում տարածեն իրանց լապը, այսօր ես են լապում, են են լապում, Նիկոլի ես իմ ինչն են լապում, գցեմ Facebook, մի երկու տել ինչ որ քֆուր գրեն, հայրենասիրությունից տողեր գրեն, վսյո, երկիրը պրծավ, լավա։ Այ եթե դուք, եթե վայրի ցեղ չեք, դուք արդեն իսկ պետքա ՊՆ-ի շենքը շրջափակեիք։ ՊՆ-ի շենքը շրջափակեիք։ Պապիկյան ուսուցչուին այդ բեի թուլեն, ես չեմ կարողանում ուղիղ լայվով բարարբար ասեմ ինքը ինչի տղայա, ինքը բեի թուլայա։ Բայթուլա, որ Նիկոլի հետ միասին ձեր երեխեքին մորթեցին, հերիք չի, որ մինչև հիմա իսկական թիվը, զոհերի թիվը չեն ասում, որ ես ճղվա ասելով 11000-ը գերազանցում է, 5000-ի վրա են կանգնել, այ հիմա էլ Պապիկյան Սուրոյի շնորհիվ 15 ու թիվը շատանում է, երեխեքի մոխրացած դիակների թիվն է ավելանում, դուք ազգ կոչվելու իրավունք ունեք լապի մերս ցեղ, դուք հազիվ Նիկոլի համապատասխան զնգուլակները ուտեք, արա դուք էսով եք դարձել, դուք հարգելի ծնողներ, դուք էլի եք մոխրացած դիերից հետո լռելու եք, արա հելեք շրջափակեք Պապիկյան Սուրենի այդ բեի թուլի, այդ ուսուցչուհու ականջից բռնեք, սիկտիր արեք դրան, ես գրեցի, չէ որ դասակի հրամանատարն է բենզինը լցրել, դուռը փակել, դուրս եկել, նոր դրանից հետո գրում են, նոր դրանից հետո, այ դու կարծում ես շտաբի պետա, չգիտեմ, այդ կորպուսի հրամանատարա, ինչ գրող ու սև ցավա, դրանց պտի ձերփակալեք, մեր երկուսի գլխին էլ սարքեք, տանեք, փակեք ու պրծնեք, այս զոհերն էլ մարսեք, ձիր շովքի ծնունդներ, արա Սուրեն Պապիկյան, արա հիշում ես, ես որ այս տարածքում ես քեզ տեսա, քո ավտոյի մեջ եմ, որ դրեցի լավը, տարեցի սաղի մոտ, լսի, երեխեք օրու արև չի ունենալու, լկրշի թուլա, այն կնգատ կասես երեխեն գրկի, բունկերի շլյուխայի հետ, այն որ մտնում է իրան գրկաբաց, ընդունում են է զովացի ծնողները, վայ իմ, վայ մերնենք քո ջանին, քո էսիկ ուտենք, եկար մեզ տեսար, լավ արեցի, կնգատել այդ քյորպիտ նուր նրի ծառանունը, չգիտեմ ինչ գրող ու սև ցավա, կտաս գրկի, որ մտնեն ցավակցեն, ձի շովքի բալ, արա, դուք էսով եք, դոգը մեռավ, արա, դոգը մեռավ նկարներ հրապարակելով, որ ձեր երեխեքը ինչ պայմաններում են ծառայում, արա դուք թասիբ չունեք, արա ուրա կորել ձեր հայի թասիբը, բայց խիար տղամարդիկ թողես մեզ քֆուր անեն, էս անեն, էն անեն, այդ ձի շովքի բալեք, տեսակ մի հատ հայ ջավախքեցի տղա, թուրքին ինչ արեց, այդ թուրք այս աղջիկն է ծեծել, վիդյոն կա, հլը դեռ չեմ հրապարակ, թուրք ես եմ ծեծել, որը հրապարակեմ ես, բոս թուլեքը կգան ինձ կտանեմ, բայց ես չեմ պատրաստվում, նստել, որ սրանց լավը ծռեմ ես, արա ուրա կորել ձեր թասիբը, արա դուք հայ եք, թե թուրք եք, չնայա թուրք է ձեզ չի կարելի համեմատել, թուրքը վեկալող է, դուք տվող եք, արա դուք տվող ցեղ եք, արա տվող ցեղ, արա դուք էսով եք դարձել, այդ պիղծեր, ուրեմն քանի օրա մի հատ գրոհային վրա,
Սերժի Քած, Սերժի Մարտնես, արա դու իմ ռենջնելու տե, չգիտեմ Սերժ Սարգսյանը ռենջ ունի թե չունի, եթե չունի Սերժի բրոնա ուտեք, այդ ձիշովքի բալեք, Սերժը չորս օրում, այդ չգիտեմ ինչ էր, քառորյա պատերազմը կանգնացրեց, այսքան զոչը տվեց, Սերժի օրով ձիշովքի բալեք, զորամասում 15-18 երեխեք չեն մոխրացել, ես գիտեմ ես քամին ուրա գալի, իդեպ ասեմ, ձեր սիրելի Քոչարյանի զոմբիներ, Քոչարյանը երեխեք ինչքան ա ուղարկել, քանի 1000 դոլար ուղարկեց արցախցիներին, որ մենք անվճար սովորացնում ենք, ուղարկեց չէ ծրարով, հա, մի 100,000 դոլար հաշվել եք, թե՞լ չենք հաշվել, մի 100,000 դոլար Քոչարյանըս ուղարկեց, այն որ ես տեղ արցախցիներին անվճար ֆլորիստիկա ենք սովորացնում, եթե մի հոգին սովորելու է արժի 300,000 դրամ, իսկ ես քանի հոգու ամբողջը ինձանից անվճար սովորացնում եմ, Քոչարյանս էլ 100,000 դոլար ուղարկեց, ասեց Արիանա ջան, սրան կտաս իմ հող ու ջրի կանանց, տան վարձա էս այնա, ես չեք արա դուք, որ ասում եմ դուք չեք ուտում, որ զուգարան չգնաք, այդ փսլինքներ, արա զոմբիների թավակի, լավները կծրեմ, արա, լավները կծրեմ, ես Սերժի Մարտնեմ, Սերժի Քազնեմ, ունեմ, արա յոբ վաշիխ մատիրեի, դա ձեր գործը չի, այդ փսլինքներ, խեք վարված արա դուք Արիանայից, ով եք դուք, արա, արա որ չեք կարողանում, դուք Արիանայի նման, ինչ-որ, արա դուք կարակ իմ հետ քայլ գցեք, այդ ձիշովքեք, դուք կարակ, արա իմ հետ քայլ գցեք, այդ պիղծի բալեք, դուք ով եք առհասարակ, մեկ էլ ստեղ մի բան ասեմ ձեզ, ուրեմն լուրեր են տարածվում, դեմ որ շատ ուշ եմ ես լայվեր մտնում, իդեպ ասեմ դեմքս եղել է ջարդված, ինձ ծեծել էին, վախացրել էին, ին ֆլորիստը անգելը, դե ինքը անգել ձեռքեր ունի, ծաղիկներով դրեց, նոր դեմքս հավաքեց, սենց սիրուն էլի, որ հանկարծ են կապուտ, կապուտները փակվել է անգել ջան, կապուտները հավաքեց, դեմքիս ջարդածներ են ծաղիկներով, են սիրուն վարքերով, բաներով, սիրուն դրեց, բանարեց, որ կարենամ խոսամ, որ հանկարծ բելյասներ, արա ձեզ խելոք պայք, լավներդ կծրեմ, շուխուր են տարածում, իվր նորադուսի արա ալիք ենք, ինձ տպեի ջարդել են, դրա համար ես լայվեր չեմ անում, արա հոտու կան ասում չեք, արա ձեր է տղեքին ասեք էդ լուրերը, որ տարածում են, յանի ինձ տպել են, յանի գնացի փող եմ ուզե, փող չեն տվել, ծնկի եմ բերեն, ներողություն եմ խնդրել, ա լուրջ եք ասում, արա, արա մեկը կարա Արիանային բան ասի, Արիանը սաղին ծնկի կբերի, արա, ով եք դուք առհասարակ, արա ես թուլեքի թավակեք, արա միատ էլ ատենց լուր են լսել եմ, արա հետույքային կլինի, արա չապները ճանաչեք, ատենց մեկը ծնվելա, որին վրա ձեր բարձրասնի, ատենց մեկը կա ձեր երկրի կապիտուլյան դը ռիս չի անում, արա ինձ կպնի, ով եք դուք, որ ինչ-որ մեկը ինձ տպեն, ջարդեն, Արիանան փողա ուզեց, ծնկի են բերեն, ներողություն են խնդրել, ներողություն եմ խնդրել, այս տես ներողություն խնդրող աղջիկ է, մեկը կարա Արիանային կպնի, իմ գլխից մազն գնի, դե այս ու հետ, այն որ ես ում եմ, որ կասկածել եմ, ով կարա իմ կյանքին վտանգ սպառնա, ընենց անեն, ասենք ձեր անունն էլ գնաց ցուցակի մեջ, եկե իմ գլխից մազն գնի, իմ մեքենայի մեջ ձիշովքի նման բերել էին անցած տարի, հիշում եք երեխեք, օձ էին գցել, էլ մահափորձ, էս կոմեն կոմ հիմա է, իբր նորա դուսիք բլյած, բու դու արա ինձ տվել են, բան են արել, անդազահան են արել, անգել ջան, էլ միատ նայի էլի, մասկեն չի անցնում, ծուրմուր չեմ խոսում, կյանք դեմքս չի ծրվում, հա կուղ ես էլի, որ բանա էլի, արա ես ով եք դուք, արա խեք ինձ թշնամի սարքում, խեք ինձ լարում ձեր հետևից, չեմ հասկանում,
չեք կարում հանգիս նստեք տեղներդ, արա իմ անունը չհոլովեք, ասենք ինձ դզում է, որ դուք ինձանից վարված եք, շան նման վախենում եք, ինձ դզում է, բայց, արա իմ թասիբի կեսը ունեցեք, իմ դուխի կեսը ունեցեք, ես ոչ մեկի առաջ կզող աղջիկ չեմ, ես ոչ մեկին չեմ ծախվի, ես եմ, մեծն Արիանան, սենց ջարդած դեմքով էլի, վախեցած, սենց փիսիկի նման վախեցել եմ, արա ով եք դուք, արա չապները ճանաչեք, արա, անկեղծ եմ ասում չապները ճանաչեք, ինձ հունից մի հանեք, առանց էն էլ, իմ անվան հետանեց եք խաղացել, արա կտարորեմ կետա, կտարորեմ, բարի բուն իմաստով խելոք մնացեք, եթե չեք ուզում էլ ավելի թեժանա, պրոստե եթե չեք ուզում էլ ավելի թեժանա, հանգիստ, ոնց էր ձեր կապիտուլյանտն ասում, հանգիստ նստեք տեղներդ, այ քեզի բան, իսկ հիմա ես լուրը հասցրեք Արահալիկին, որ իրա թուլեքը տարածում են, որ իբր ինձ ծեծել են, ջարդել են, դեմքս ջարդածը, դրա համար ես չեմ կարում լայվ մտնեմ, ներողություն եմ խնդրել ծնկաչով, կամ փող եմ ուզել, ես եմ արել, ասա այդ ստերը տարածելու համար, արա ձեր մաման կլացացնեմ, այդ թուլեքի ականջները քաշեք, Արիանան հավիճուտ չի, այ քեզի բան, հարա ոնցքցում բրում եմ սաղիցը, լավ տղա ես եմ, այդ ճշտով տղա ես եմ, հլը միատ էրեխ ենք, հլը պոյս տվեք, միատ էլ բան արեք, այդ ինչ ա օֆիս գտնենք, միատ ճշտի օֆիս բացեմ, որ իմանան ես կյանքում ճիշտը ոնց ա լինում, աղջկա հետ ոնց կարելի ա վերաբերվել, ուզում եք միլիցա եղեք, ուզում եք գողական եղեք, ով ուզում եք եղեք, ձեզ ասեմ ոնց պիտի ապրեք կյանքում, արա, այ քեզի բան, իսկ հիմա նորից կրկնում եմ, եթե թասի բունեք, պնեի շենքը դուք արդեն պետքա շրջապակաս լինեիք, ու Սուրեն պապիկյան բեի թուլ է պիտի հրաժարական տա, այդքան բան, լավ մնացեք։